Սահմանային իրադրությունը ես գնահատում եմ հարաբերական կայուն, այո, կարակոսներ հնչել են, հնչում են, բայց դրանք նպատակային չեն, թիրախային չեն, այն կարակոսները, որոնք կոնկրետ թիրախավորում են, դրա մասով մեր պաշտոնական լրահոսը գերատեսչության ինքը տեղեկատվություն տալիս է։ Ինչ նպատակ է պաշտպանության նախարարն ասել, Ադրբեջանը պատճառաբանել է, որ ինքը չէ, ով է։ Միանշանակ ադրբեջանական կողմը կպատճառաբանի, որ ինքը չէ, բայց իրականում իրենք են, այո։ Իսկ նպատակները, որ տալիս եք նպատակներ, առաջին կարակող կողմը ավելի լավ կիմանա իր նպատակները, իսկ մեր գնահատականով նպատակները միանշանակ, եթե հակառակ կողմից կարակոսներ են արձակում, դրանք եւ մեր զինծառայողների վրա հոգեբանական ճնշում գործադրելու, սահմանային բնակության վրա նույնպես ճնշում գործադրելու, բայց փաստն այն է, որ մենք դրան ուշադրություն չենք դարձնում, շարունակում ենք մեր բնականոն ծառայությունը եւ իրադրություն հարաբերական Հիմա ես որ հարց պատասխանեմ։ Ուշադրություն դուք ճիշտ չհասկացաք իմ պատասխանը, ուշադրություն չենք դարձնում, դա չի նշանակում, որ Հայաստանի զինված ուժերը չեն շարունակում իրենց արժեվ դրված խնդրի կատարումը, մենք շարունակում ենք հետախուզության վարումը բոլոր ունեցած ուժերով եւ միջոցներով եւ սահմանային խորություններում հակառակորդի կողմից ոչ մի նմանատիպ սադրիչ քաղաքականության գործողություններ չկան։ Հայաստանի Հանրապետության վարչապետը հանդիսանում է նաև ի պաշտոն է զինված ուժերի համար գերագույն հրամանատար, այնինչ որ Հայաստանի Հանրապետության վարչապետը հնչեցնում է, ուրեմն բավականին հիմքեր ունի դա հնչեցնելու Եթե ինչ-որ մեկը գիտնական, ինչպես Պապկոչյանի տղան, գիտնական է, բանակից ազատվել է, ինչ-որ մեկը գնացուցակի նայի եւ որոշի այսքան ամիս կվճարի, թե հայրենիքով է պաշտպանելու։ Զինվորական ծառայությունից ազատվելու համար կա օրենսդրություն, համապատասխան օրենքներ, որտեղ շեշտված է ովքեր են ազատվում զինվորական ծառայությունից։ Այն օրենքի, որ հիմա քպական պատգամավոր ներկայացնում գումարով ազատվել, եւ արդյոք սա չի նշանակում, որ այն կոռուպցիան, որի մասին նաեւ ՔՊ-ից բարձրաձայնում է նույն պատգամավորը, հնարավոր չէ կոռուպցիայի դեմ փաստորեն պայքարել եւ դա վերվում է օրինականության։ Նայեք, կառավարության նիստում քննարկման ընթացքում պաշտպանության նախարարը, մեր գերատեսչության ղեկավարը ներկայացրել է տեսակետ եւ այդ տեսակետը միայն պաշտպանության նախարարի տեսակետը չէ, դա ամբողջ գերատեսչության ղեկավարության տեսակետն է, այդ թվում նաեւ գլխավոր շտաբի թողեք պատասխանեմ։ Առաջիկայում հանձնաժողովի կազմով կլինի քննարկում այդ օրինագծի մասով եւ մենք լրացուցիչ քննարկումների արդյունքում Պաշտպանության նախարարի միջոցով մեր գերատեսչության տեսակետը կներկայացնենք այդ օրինագծում։ Լսեք, ես կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովից չեմ, ես գլխավոր շտաբպետն եմ, այո, լինում են դեպքեր, երբ այս կամ այն կարգի զինծառայողները, սպաներ, նաև պայմանագրային հիմունքներով ծառայող այլ զինծառայողներ փորձում են կոռուպցիոն քայլերի գնալ, ռիսկերի գնալ, իսկ մեր պարտքն է, մեր պարտականությունն է, որպես դա արմատախիլ անենք։ Ես պատասխանեցի ձեր հարցին, պաշտպանության նախարարը առաջիկայում հանձնաժողովի նիստում դա Պապիկյանը ասել է, որ այնքան էլ չի առարկում այդ նախագիծը։ Ինչքանով է ճիշտ այդ ինֆորմացիան։ Լսեք, մենք որպես զինված ուժերի ղեկավարներ, ղեկավար կազմ, մենք շահագրգռված ենք, որպես զինված ուժերը համալրվեն առողջ, բանիմաց, կրթված զինծառայողներով, այսինքն քաղաքացիներով, իսկ գլխավոր շտաբի պարտքն է այդ համալրած զինծառայողներին ուսուցանել, շարունակել կրթելը, նրանց պատրաստել, ներդաշնակել եւ պատրաստ լինել մարտական խնդիրների կատարմանը։ Առաջիկա կառավարության
նիստում հանձնաժողովի կազմով պաշտպանության նախարարը բազմաթիվ փաստարկներով կներկայացնի գործող եւ հետագայում։ Պարոն Ասեղյան, Ժամանակը սպառվեց։